Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է Վահե Գասպարյանը, մասնագիտության սրտային վիրաբույժ, դեպքերի բերումով ազգային ժողովրդավարական բերեր շարժման անդամ, որը ներկայացվել է առաջիկա խորհրդավարական ընտրություններում որպես ցուցակի առաջին համար, պոտենցիալ վարչապետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երկար ժամանակ դեռ դեկտեմբերից երբ որ շրջանառության մեջ դրվեց արտահերթ խորհրդանանական ընտրությունները, միշտ հարց էր պատասխում օրակարգում, ով է ներկայացնելու արդեն ժողովրդավարական բերը։ Այն ժամանակ նույնիսկ դեկտեմբերին, երբ որ ես վիրաբույժ հասարակության տարեցի, ասեց, այո, դեպի դա անհրաժեշտությունը կա, շուտով մենք կասենք, հետո դեպքերը փոխվեցին, հիշում եք, որ վարչապետ Քոչինսյանը հրաժարվեց այդ դավաթից, այդ օրակարգը դուրս եկավ։ Կարո՞ղ եք գաղտնիք բացել, այն ժամանակ էլ դուք էիք թեկնածու։ Գիտեք, թեկնության հարցը, թե ով է լինելու առաջի համարը երբեք այդպես սրությամբ մեր մոտ չի դրվել, չի քննարկվել, այն պարզ պատճառով, որ մեր մոտ շատ կան նման թեկնածուներ, մարդիկ, ովքեր որ կարող են պատվով այդ բեռը կատարել, և մենք երբեք այդ հարցի շուրջ այդքան չենք ֆիքսվել։ Պարզապես սպասել ենք, մինչև որ գա այն պահը, երբ արդեն պիտի ուզած չուզած այդ հարցին անդրադառնանք, երբ որ արդեն ընտրությունները կդառնան կայացած փաստ և կհայտարարվի պաշտոնապես դրա մասին, ժամանակը կգա ներկայացնելու ցուցակը դրա առաջի համարը և այլն։ Այնպես որ մենք միշտ ավելի շատ մեր ուշադրության կենտրոնում պահել ենք մեր գաղափարները, մեր ժողովրդի հետ աշխատելը, մեր ընտրած մարտավարությունը և այլն, քան ստե կոնկրետ անձանց, քանի որ էլի նշեմ, մենք մարդկանց համախումբ ենք, թիմ ենք, և մեր թմից ցանկացած մեկը կարող է այդ մարդը լինել։ Շատ բարի, գիտեք, մեր ժողովուրդը ունի շատ հստակ դեպավորված պատկերացումներ քաղաքական ուժերի մասին, քաղաքական անձանց մասին, ոնց ուզում ենք պատկերացնենք, հա, չնայած քոչվոր ցեղերին հատուկ, հա, ոչ դի փնտրտուկը, բայց մեր ժողովուրդը լինելով հինավուրց և նսպակյած ազգ, ամեն դեպքում ոչ դի փնտրտուկների մեջ է։ Ինչպես դուք նշեցիք, բազմաթիվ արժանի մարդիկ կային, կան ևս արժանի ժողովրդավարական բևեռում, և նա ցանկացած մեկը կարող է մեր առաջի համավորպես, այնպես էլ ներկայանար։ Հիմա այս պատկերացումների մեջ ժողովրդի սակայն դալիք մեջ, ամեն դեպքում ուզենք թե չուզենք ժողովրդը ոչ դի մարդկային դուք ձեզ ոնց եք պատկերացնում այդ դեպքում, դուք մտածում եք, որ կա դրա անհրաժեշտությունը, պետք է գնա ժողովրդի ցանկության առաջ, թե ինչ որ պետք է պատկերացումների մեջ փոփոխություններ անում այնուամենայնիվ։ Ես համամիտ եմ ձեզ հետ, մեզ մոտ այդ ցարի փնտրտուկը, ոժդի փնտրտուկը մեզ բնորոշ չի, ընդհանրապես մեզ հայերից, թեև մենք պատմության ընթացքում ունեցել ենք թագավորներ, որոնք եղել են ժողովրդի լիդերները և այլն, սակայն այնուամենայնիվ կարծում եմ մենք որպես եվրոպական քաղաքակրթության ակունքներում կանգնած ժողովուրդ և ժողովրդավարական ավանդույթների և արժեքների կրող ավելի շատ այն ժողովուրդն ենք, որը որ ընդունում է գաղափարներ, ծրագրեր, բայց այդ մարդու լիդերի ոժդի ավանդույթը մեզ մոտ թերևս ձևավորվել է Ռուսաստանի տիրապետության տակ լինելու տարիների ընթացքում, մանավանդ խորհրդային միության, երբ եղել է ավտորիտար, ավտոկրատ ղեկավարման ձև, թե խորհրդային միությունում և թե Հայաստանում, և մեր այս նոր անկախ պատմության ընթացքում ևս 33 տարի մենք ունեցել ենք ոժձեր, լիդերներ, մարդիկ, ովքեր որ ղեկավարել են ժողովրդին, այլ ոչ թե գաղափարները, և մեր դժբախտության հիմնական պատճառներից մեկը կարծում եմ հենց դա է, և ի տարբերություն մեր ուժի մնացած բոլոր, նու գրեթե բոլոր, այսպես ասենք, ուժերը, կուսակցությունները, դրանք մարդ կուսակցություն են,
որոնք ներկայացնում են եւ կազմված են մեկ մարդու վրա խարսված կառույցով եւ դա վատ է, որովհետեւ մեկ անձինց չի կարելի լինել կախված, առավել եւս մի ամբողջ ժողովրդին, իսկ երբ դու ուղղորդվում ես գաղափարով, նախ այնքան էլ էական չի այն անձը, թե ով կուղղորդի քեզ, որտեղ կա ուղղորդող գաղափար, չնայած անձի դերը պատմության մեջ հսկայական է եւ թերագնահատել այդ դերը չարժի, բայց այնուամենայնիվ, երբ կա պայքար, որը ուղղորդվում է գաղափարով, այլ ոչ թե անձով, այդ պայքարը շատ ավելի անխոցելի է եւ դատապարտված է հաղթանակի։ Կրկնեմ, մեզ միավորում է գաղափար եւ մենք դրանով ենք ուժեղ, որովհետեւ ես թերև լինելով առաջին համար ինձ շատ վստահ եմ զգում, որովհետև գիտեմ, որ իմ մեջքին կանգնած է թիմ, մարդկանց համախմբում, մեզ բոլորիս միացնում է գաղափար, ծրագիր, եւ ես գիտեմ, որ իմ թիմը իմ մեջքին է եւ մեր որոշումները կայացվում են քննարկումների արդյունքում, ելնելով մեր ծրագրերի գաղափարներից, այլ ոչ թե այս կամ այն մարդու ամբիցիաներից, կմահաճույքներից եւ այլն եւ այլն։ Սա կարծում եմ շատ ավելի շահեկան է թե մեր ուժի համար եւ թե ժողովրդի համար։ Բարձրաց մտածես, դուք որպես ուժի ներկայացուցիչ ցիկ, դուք որոշակի հարցեր ինքնաբերես, ասես դա ինքս պետք է պատասխանեք։ Շատ կարևոր, ինչպես իշխանով ես հասկացա, ինձ սպասելու ուտը ժողովրդին հետաքրքրվում։ Մի հասկաց զանգված չեմ ուզում տոկոսը։ Բաց հասկանում եք, որ հների վերադարձը չի դասը չակերտա ոչնաց ինձ բավական չկա, մենք դա հասկանում ենք, բայց ով չի հասկացել դա բալբերությունը, կծուկ համաձայն չեն հների վերադարձ ոչ մի դեպք, բայց հասկանում են, որ սա այն ինչ որ կա, եթե չասենք ավելի վատ, հնից ոչի բան չի տարվել, հնից այսինքն շարունակել են նույն գործը, բերել հասկան ծանոթական վերջակետ։ Հիմա հարց է ցանկանում ազգային ժողովրդական բերել, արդյոք ինչ որ պահից կարող համագործակցի ներկայի իշխանության կամ ընտրությունների տարբեր ձևի դասավորումներից հետո հին իշխանությունների հետ հնարավոր, թե մի տոկոսի մակարդակի չափ, համարում եք, որ այդպեսի բան կարող է լինի։ Այդպիսի բան բացառվում է հենց այն պատճառով, որի մասին մենք խոսեցինք նախորդ հարցի ժամանակ, քանի որ մեզ միավորում է գաղափարը, իսկ այդ գաղափարն է երկրում կառուցել ազգային ժողովրդավարական ինքնիշխան պետություն, հետևաբար եթե մենք հավատարիմ ենք այդ գաղափարին, ապա որևէ համագործակցություն, որևէ ձևաչափով նախքին քրեա օլիգարխի գաղութային համակարգը ներկայացնող որևէ ուժի հետ բացառվում է, 100%-ով բացառվում է։ Ընդ որում ես ասեմ, ես սխալ եմ համարում դասել մեր իշխանությունները ներկաների եւ նախկիների, նրանք բոլորը նախկին են, Նիկոլ Փաշինյանը այլևս նախկին ուժ է, թե այն պատճառով, որ նա հելու հնազանդ ծառայում էր նախկին համակարգին եւ մաս դարձավ այդ համակարգի, որպես որտեւ հրաժարվելով փոխել համակարգը եւ մերժելով միայն անձի Սերժին, նա ինքը ակամա մաս դարձավ այդ համակարգի, համակարգը նրան խժռեց, եւ նաեւ այն պատճառով, որ այդ համակարգը ինքը արդեն մահանում է, սատկում է, ինչպես որ մահանում է Պուտինյան չեկիստական համակարգը, դրա հետ միասին մահանում է Հայաստանի այս գաղութային համակարգը, եւ մենք ականատես ենք ձեզ հետ միասին այդ համակարգի գավիժմանը, եւ հետեւաբար մենք հնարավոր չենք համարում որևէ համագործակցություն այդ ուժերի։ Բարոյն Ասպարյան, տեսեք, ես հիմա նորից այդ հարցը պետք է ձևակերպեմ ուրիշ
Տեսնելով, գիտակցելով, որ ինքը չի ուզում այդ համակարգը փոխի, շարունակում է կրկնել իր կոստյումը, բայց մինչև որոշակի ժամանակ, հա, սասնացրել աջակցում է Նիկոլ Փաշինյանին, դա հաստատ։ Հիմա այդ նույն մարդիկ ուզում են հաստատել իր բանը։ Ինչի էին անում դա, եւ արդյոք ուղիղ անվան հետ կապված Նիկոլ Փաշինյանի հետ որևէ համագործակցություն չենք խոսում համակարգերի մասին, պարզ հայերենով որևէ համագործակցություն հնարավոր է, թե ոչ։ Նախ ինչու էր դա, Այո, ես հասկացա, պարզ հայերենով ես ասում եմ, որևէ համագործակցություն, որևէ ձևաչափով Նիկոլ Փաշինյանի, նրա թիմի, նրա ուժի հետ մեր կողմից բացառվում է։ Սա մեկ, երկրորդը, այո, մենք սատարում էինք Նիկոլ Փաշինյանին հեղափոխություն, այսպես կոչված հեղափոխությունից հետո, ճիշտ այնպես, ինչպես նրան սատարում է ժողովրդի գերակշիռ մասը, այն պարզ պատճառով, որ դեռևս հույսեր ունեինք, որ Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ կկատարի այն խոստումները եւ հեղափոխության տրամաբանությունից եւ պահանջից բխող այն քայլերը, որոնք եւ հեղափոխությունը եւ ժողովուրդը եւ ինքը հրճակել էին հեղափոխության օրերին եւ դա տևեց ամիսներ, ինքը Նիկոլ Փաշինյանը պարբերաբար խոսում էր դրա մասին, մենք հիշում ենք անցումային արդարադատության խոստումներ, վետինգի խոստումներ, գողացած միլիարդները ետ բերելու, մեղավորներին պատժելու, ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստա, եւ այլն եւ այլն։ Սակայն ամիսների ընթացքում, ինչպես մեր ժողովուրդ, այնպես էլ մենք համոզվեցինք, որ դա ընդամենը այսպես դեմագոգիկ եւ պոպուլիստական հայտարարություններ են, իսկ իրականում Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չի մտադրված կատարել իր խոստումները, այլև լրիվ ծառայում է, մաս է կազմում այդ համակարգի եւ համակարգը կամաց-կամաց նորից վերակենդանացավ եւ այլն եւ այլն, եւ վերջի այդ կաթիլը, որը որ մեր համբերության բաժակը լցրեց, եղավ ձեզ հայտնի հանդիպումը Ժիրայ Սեֆիլյանի եւ Գարեգին Չուգազյանի վարչապետի հետ, դա տեղի ունեցավ 2019 թվականի սեպտեմբերի 5-ին, եւ արդեն այդ հանդիպումից հետո մեզ պարզ դարձավ, որ մենք գործ ունենք մի մարդու հետ, որը հրճակելով հեղափոխություն իրականում ոչինչ չի անում այն կյանքի կոչելու, եւ արդեն 2019 թվականի մեր տարվա ամփոփիչ մամլու ասուլիսի ժամանակ մենք ասեցինք, որ այլևս այս իշխանությունների հետ որևէ համագործակցություն բացառվում է, եւ մենք հայտարարեցինք, որ հետ այսու լինելու ենք իշխանության ընդդիմության դիրքերում եւ այլն, եւ դրան հետո գումարվեց կորոնավիրուսի համաճարակի ընթացքում խայտառակ պահվածքը իշխանությունների, դե իսկ կուլմինացիան արդեն այդ պարտությունն էր իր ամոթալի եւ խայտառակ արդյունքներով։ Պարոն Գասպարյան, որպես ապագա պոտենցիալ վարչապետ, դուք կարող եք ասել, կան արդյոք ծրագրեր ընդունվելու դեպքում, լծակներ ունենալու դեպքում, սկսել հետաքննություն պատերազմի ընթացքը և նախապատրաստման ընթացք և հետագա ծրագրերի վերաբերյալ, կան ինչ-որ նման ծրագրեր ձեզ մոտ։ Անպայման կան, եւ մենք հետամուտ ենք լինելու, որովհետեւ շատ հարցեր են առաջացել, թե պատերազմի հնարավոր դառնալու
ասենք ինչպես դա հնարավոր դարձավ, թե ընթացքում եղած զարգացումները շատ խնդրահարույց էին մեզ համար, իշխանության կեցվածքը, Ռուսաստանի կեցվածքը եւ այլն, եւ թե այդ նոյեմբերի 9-ի հայտարարության ի հայտ գալը ռազմական հանցագործությունները, ահաբեկիչների ներգրավումը, Թուրքիայի աջակցությունը Ռուսաստանի, այսպես կոչված պասիվությունը եւ այլն, այսինքն ի վերջո կարող ենք ասել, որ սա եթե կարելի ասել անօրինական պատերազմ էր, որովհետեւ Ադրբեջանը օգտվելով Ռուսաստանի եւ Թուրքիայի սատարումից եւ սանձահարելով այս պատերազմը խախտեց, կոպտորեն խախտեց Մինսկի խմբի ֆորմատի ձևաչափի 3 սկզբունքներից 2-ը, այսինքն ուժի չկիրառման սպառնալիք եւ դրանից բխող պարտավորություններ, որը ինքը վերցրել էր իր վրա, նաեւ որպես բանակցային կողմ, եւ բացի դա մենք գիտենք պատերազմի ընթացքում շատ ու շատ դեպքեր ռազմական զինվորական հանցագործություն իրենց մեջ պարունակող, այսինքն խաղաղ բնակչության հանդեպ արգելված զինատեսակների կիրառման առումով եւ այլն, եւ ես կասկած չունեմ, որ եթե այս ամեն ինչը անաչառորեն հետաքրվի, ապա Հեյդար Ալիևը միջազգային հանրության կողմից կդասվի Միլոշևիչի եւ Կարաջիչի դասի գործիչ, եւ ինչպես ասում են դիվանագետները նման դեպքում հանցագործության հետևանքները չեն կարող ծնել իրավունք. Այսինքն այն վիճակը, այն նոր ստատուս կվոն, որը առաջացել է հանցագործության հետևանքով, չի կարող բերել իրավունքներ, եւ այն վիճակը, որ այսօր Ադրբեջանը ստեղծել է իր համար, չի նշանակում, որ նա իրավասու է այդ վիճակին տիրանալ, հետևաբար մենք կարող ենք այդ ամենը անել եւ վիճարկել մեղմ ասած պատերազմի արդյունքները եւ գոնե մասամբ հետ բերել տարածքները, որոնք մենք կործել ենք։ Շատ պարոն Գասպարյան, հարցս վերաբերում եմ նաեւ այդ Հայաստանի մասնակցությունը, այն process-ները, որոնք կատարվում էին նախապատերազմի պատերազմի հետ պատերազմի ընթացքում, ինչ կասեք այդ process-ների մասին։ Ես ասեցի, այդ ամենը պետք է հետաքննվի, եւ մեր իշխանությունների դերակատարում այդ բոլոր զարգացումների մեջ պիտի եւս հետաքննվի, թե որքանով է ներս մեղքի բաժինը այդ ամենի մեջ, եւ ըստ այդը մարվեն հետեւություններ, պատժվեն մեղավորները։ Ես փորձում եմ հիմա հնարավորինս օբյեկտիվ արտահայտվել, չխախտելով անմեղության կանխավարկածը, բայց կարծում եմ դուք հասկանում եք տողատակում ես ինչ նկատի ունեմ։ Շատ բարի, տեսեք, մենք միջերը ստատուս քոին անդրադառնալը, մենք ավելի հզոր փաստաթուղթ ունենք Սեղանի վրա, որը Շունա Մտովիկսյանի իրավարար վեճ վարչապետ դառնալու կարողակում։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը պատրաստում է միջազգային դատարանով վիճարկել փաստաթուղթը եւ ներկայացնել իրավարար վճռության։ Այո, մենք ասեմ, որ մեր նախընտրական ծրագրում այդ կետը ոչ միայն ներառված է, այլև այդ կետը առաջիններից մեկն է եւ հանդիսանում է մեր նորաստեղծ ինքնիշխան ազգային պետության ռազմավարական կետերից մեկը, նպատակներից մեկը, այսինքն առաջի հանրապետության իրավահաջորդության հիման վրա եւ հայկական հարցի համալիր, հայկական հարցի Արցախի հարցը դրա բաղկացուցիչ մասն է լուծման կոնտեքստում հասնել Հայաստանի Հանրապետության, կրկնում եմ, որպես առաջին հանրապետության իրավահաջորդ, տարածքային ամբողջականության վերականգնմանը,
այդ նպատակով ընդունել համապատասխան հրճակագիր, որով կը ավարտին կհասցվի դեռևս 90-ականի անկախության հրճակագրով հրճակված առաջին հանրապետության իրավահաջորդության գաղափարը և ընդունել անվտանգության նոր հայեցակարգ, ռազմաքաղաքական հայեցակարգ, ըստ որի կարվեն կոնկրետ քայլեր ատողությամբ, սկսած ինքը հրճակումը առաջին հանրապետության իրավահաջորդության և վերջացրած ԱՄՆ-ին դիմելով դաշնակցի կարգավիճակ ստանալու և արդեն հետամուտ լինելու միջազգային ասոցիացիաներում իրավարար վճռի կատարածման։ Շատ բարի, ես այս կոնտեքստում հաջորդ հարցին ունեմ ձեզ, պանոնաս, որպես ապակայի շինություն, որպես կառավարության ներկայացուցիչ, դուք բնականաբար արդեն պետք է խոսակ աշխարհի հետ, ցուցակ ձեր տեղը, Հայաստանի տեղը, մեր տեղը, և աշխարհի ներկայանակ, ասենք, այս ես դիտում եմ ներկայանում, հա, պատրաստ եղեք ինձ ընդունել այս ձևաչափով։ Այս ձևաչափի մեջ աշխարհի հետ շփման կարևորագույն կետերից մեկն է, ես նկատում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Իրան, Եվրոպա, Թուրքիա, Ռուսաստան, Հնդկաստան, ինչու՞ չէ, եթե մենք խոսում ենք արդեն Բուդրո Գրցենյանի իրավադարձի, բնականաբար մենք խոսում ենք կատարում Սևերի պայմանագրի վրա, այնտեղ արդեն գոյություն ունեցող Քուրդիստանի, Ավադարձի, որը բաց է եղել։ Մենք այս ձևաչափում աշխարհին հետ ինչ ենք խոսելու, մենք իրանց ինչ ենք առաջարկել։ Մենք արդեն ունենք, մենք ասում ենք, մենք այս նոր Հայաստանն ենք, այ դուք ստեղեք, դուք ստեղեք, դուք ստեղեք, ինչ եք ասում ինքը աշխարհին։ Այդ առումով այն, որ մենք դա անում ենք հիմա, շատ շահավետ է մեզ համար, որովհետև հիմա տեղի ունեցող աշխարհակաղակական զարգացումները ստեղծում են շատ նպաստավոր ֆոն դրա համար, որտեղ օրինակ եթե համեմատենք 30 տարի առաջ եղած ռազմաքաղաքական զարգացումներին, ապա այն ժամանակ այս ամենի մասին խոսելը դեռ վաղ կլիներ, որտեղ այն ժամանակ արևմուտքը կարծես միայն բավարարվեց արևելյան Եվրոպայի և Մերձբալթյան երկրների անկախության պապագաութացման, այն դեպքում, երբ հիմա արդեն խոսքը գնում է թե հետխորթային տարածքի ամբողջ այդ տարածքի ապագաութացման և թե նոր մերձավոր արևելք կոչված պրոյեկտի կյանքի կոչելուն, այսինքն արդեն վերանայվում են առաջին համաշխարհային պատերազմի արդյունքները և նոր աշխարհակարգ է ստեղծվում, սա մեկ, և երկրորդը այս մեր կեցվածքը նաև շատ նպաստավոր է մեզ համար, քանի որ այս մեր տարածաշրջանում, հարավային Կովկասում կամ հայկական բարձրավանդակում, ինչպես ուզում եք կոչեք, ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Իրանը և Հնդկաստանը հիմա պայքարում են, որպեսզի Հայաստանի միջով կապեն Պարսից ծոցի տարածաշրջանի երկրները Սևծովի և Եվրոպայի հետ։ Եվ այդ կոնտեքստում Հայաստանի նման կեցվածքը ևս շատ շահեկան է, թե մեզ համար, թե նրանց համար, սա հավելյալ խաղաքարտեր կստեղծի մեր արևմտյան դաշնակիցների, ԱՄՆ-ի և Ֆրանսիայի առաջին հերթին ձեռքերում, որովհետև դուք իրավացիորեն նշեցիք Քրդստանի հարցը, որը նաև մաս է կազմում Սևրի պայմանագրի, մենք դրան կավելացնենք հայկական հարցի մասը, որը ևս մաս է կազմում Սևրի պայմանագրի և Վիլսոնյան իրավարավճրի, և դա շատ հարմար խաղաքարտ կլինի հենց նույն ԱՄՆ-ի ձեռքերում Ռուսաստանի և Թուրքիայի զսպման համար, ինչու՞ չէ նաև Նախիջևանի հարցի լուծման համար, որովհետև ըստ մեր նախադրական ծրագրի մենք պատկերացնում ենք, որ առաջին հանրապետության իրավահաջորդությունը հրճակելով և դատապարտելով խորհրդային միության օկուպացիայի տարիները, հասկացած 1920 թվականի դեկտեմբերի 2-ից, այսինքն Դրոլեգրան պայմանագրից, երբ օկուպացվեց առաջին հանրապետությունը, վերջացրած
ԽՍՀՄ փլուզման ակտի օրը, դեկտեմբեր 26, 1991 թվական դատապարտել այդ շրջանը որպես օկուպացիոն շրջան, հաջորդ քայլը դատապարտել եւ դատապարտել մոսկովյան պայմանագիրը որպես հետևանք ռուս-թուրքական ագրեսիայի եւ դատապարտել ներպետական ակտերը խորհրդային միության, որոնք վերաբերում էին Արցախին եւ Նախիջևանին։ Ես հիշեցնեմ ձեզ, որ ըստ մոսկովյան պայմանագրի Նախիջևանը լինելով հայկական ինքնավար հանրապետություն, շատերը մոռանում են, որովհետև Նախիջևանը հրճակվել էր ինքնավար հանրապետություն, բայց ասում էին, որ դա ինքնավար հանրապետություն էր Ադրբեջանի կազմում։ Ոչ, դա այդպես չէ։ Նախիջևանը հրճակվեց ինքնավար հանրապետություն, որտեղ այն բնակեցված էր հայերով, եւ նույն էթնոսի բնակչության տարածքը չի կարող այդ էթնոսի պետության մեջ ստանալ ինքնավարություն։ Հետևաբար Նախիջևանը ստացավ ինքնավարություն հայկական բնակչություն ունենալու պատճառով եւ ըստ մոսկովյան պայմանագրի ոչ թե մցվեց Ադրբեջանի կազմի մեջ, այլ տրվեց Ադրբեջանի խնամակալությանը, պրոտեկտորատին։ Հասկանում եք, սա շատ մեծ տարբերություն է։ Հետևաբար մենք իրավունք ունենք այդ հարցը եւս բարձրացնելու եւ պահանջելու միջազգային պրոտեկտորատ Նախիջևանի հանդեպ եւ Նախիջևանով անցնող ուրեմն կոմունիկացիաները մցնել այդ հյուսիս հարավ նոր կառուցվող ճարտարապետության մեջ։ Այստեղ ուզում եմ նշել, որ շատ մեծ հնարավորություններ են բացվում, ընդամենը մեզանից գալիս է հետամուտ լինել, նախ ձևավորել անցումային կառավարություն, իսկ հետո ազգային ինքնիշխան պետություն իր իշխանությամբ հանդերձ, եւ այս բոլոր կետերին հետամուտ լինելով մենք շատ փայլուն կերպով կմտնենք նոր աշխարհակարգի, ստեղծվելիք աշխարհակարգի մեջ եւ կստանանք մեզ հասանելիք շահույթը, այսպես ասենք։ Շատ բարի, պարոն Գասպարյան, տեսեք, դուք որպես առաջին ցուցակով առաջի ներկայացուցիչ ստիպված եք լինելու երևի դեմ արդեն, կամ չգիտեմ, խմբակային հանդիպումն է դնալ, հա, գուցե եւ մեդիայում այն մարդկանց հետ, որոնք մշտական մեդիայում են, ասենք Ռոբերտ Քոչարյանի, Նիկոլ Փաշինյանի եւ այլն։ Հա, ես այսօր կարդացի, որ Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, որ հասկանալով, որ ժողովը հասկացել է Սյունիքի կորստի պատանգը, հայտարարել է, որ այս օրը Սյունիքի միջանցքը շտալու միակ երաշխավորը լինելու է Ռուսաստան։ Հա, այսինքն նույնն է, որ Լավրովյան պլանի չիրականացելու միջանցքը երաշխիքը կարող է լինել Լավրով։ Օրինակ, դուք մոտավորապես պատկերացնում եք մյուս ներկայացուցիչին, որը հայտարարում է, որ ինքը հպարտեց մարդության կորուստներով, մի խոսքով, քաոսային վիճակով։ Այսինքն հասկանում եք, զգում եք, տեսնում եք, լսում եք ոչ ադեկվատության եւ սթի մակարդակը, որը ունեք ոպես մարդ, երբ որ ես լսում եմ, իբոտ բանավիճելու ցանկությունը վերանում, հասկանում եմ, որ դիվանսինը ադեկվատ չի։ Ես դες մարդկանց հետ չեմ բանավիճում։ Օրինակ դուք ստիպված եք լինելու հանդիպել այդ մարդկանց, դուք եւ մեզանի եւ դուք ձեր ուղիղ ելնելու դսեք։ Դուք ձեզ պատրաստվում եք, ասենք, այս մակարդակի, հա, նոնսենսի հետ հարաբերություն, հարաբերվել եթե։ Որքան էլ որ մարդկայինորեն ինձ տհաճ կլինի այդ մարդկանց հետ գտնվել մեկ սենյակում, ես անկեղծ ասեմ, ինչպես կարծում եմ եւ ձեզ եւ շատ շատերին, սակայն այնուամենայնիվ ես պատրաստ եմ նման հանդիպմանը, որովհետեւ մեր ձեռքի տակ եղած փաստերը, թե կոնկրետ փաստերը, պատմական եւ մեր ներկայի եղած փաստերը, եւ թե փաստաթղթային արգումենտները, այսինքն իրավապաստաթղթային այն հիմքը, որը մենք ունենք եւ կունենանք որպես առաջին հանրապետության իրավաճոր, այնքան խոսուն են, այնքան ակնհայտ են, որ գիտեք, ով ինչ ուզում է թող ասի, հիմա կարելի է շատ բան ասել, եւ 30 տարի մենք շարունակ լսում էինք, որ Ռուսաստանը այս կանի, այն կանի, Ռուսաստանը կապահովի մեր անվտանգությունը, Արցախի անվտանգությունը, հիմա էլ ասում եք Սյունիքի անվտանգությունը։ Կներեք, իսկ ուր էր Ռուսաստանը, երբ
Ադրբեջանը սանձարեց այդ պատերազմը, ինչու Ռուսաստանը բավարար չափով մեզ չօգնեց, ասում են օգնեց, բայց կարծում եմ, որ ժողովուրդը հասկացել է, որ մեղմ ասած դա այդպես չէ, ինչու ուր է ՀԱՊԿ-ը եւ նույն Ռուսաստանը եւ պատերազմի ժամանակ գնդակոծվում էր Հայաստանի տարածքը, ասենք Վարդենիս նույն Հապանը, ուր էին ռուս խաղապահները եւ արդեն զինադադարի կնքելուց հետո Խծաբերդում մեր տղաները գերեվարվեցին ռուսների քթի տակ, ուր էին ռուս 102-րդ ռազմաբազայի հենակետները Սյունիքում, երբ ադրբեջանցիները ներխուժում էին Սյունիք, ուր են ռուսները, երբ ադրբեջանցիները ներխուժում են Գեղարքունիք, եւ այլն, հիմա նրանք ներկայացում են դա այնպես, որ նրանք գալով իշխանության լեզու գտնեն Պուտինի հետ, եւ հիմա ինչ մենք տեսնում ենք զուտ Փաշինյանի ապիկարության հետևանք է, ես կցանկանայի ասել մեկ բան, որ եթե դա այդպես է, ապա ինչու հնարավոր դարձավ ապրիլյան պատերազմը Սերժ Սարգսյանի օրոք, ինչու մենք 30 տարի շարունակ զինադադարի կնքումից հետո, երբ Ռուսաստանը լինելով այդ Բիշկեկյան 94 թվականի համաձայնագրի երաշխավորը հանդուրժում էր, որ մենք 30 տարի շարունակ, կամ ասենք 94 թվականից 27 տարի շարունակ տեսնենք, թե ինչպես մենք ամեն օր ունենում ենք կորուստներ, եւ այլն, այսինքն ասել կարելի է շատ բան, բայց հիմա կարծում եմ արդեն փաստերը այնքան շատ են, որ շատ հեշտ կլինի դրան հակազդել, եւ առանձնապես արդեն ժողովուրդն էլ նման հեքիաթների ներսետերին չի հավատում։ Գիտեք, պատմությունը ցույց տվեց, որ օրինակ մի քիչ հավասարակշռված ցույց մարքու համար դասիրակությունը ծողանը դժվար է դստել սերական մարդասպանի հետ սենյակում, հա, ցիվիլ զրույց ստանալ, օրինակ ձեզ կարող են ասել, որ գիտեք, ոնց որ Ռոբերտ Քոչարյանն ասեց, թե ՀԱՊԿ-ը չի միջամտում այս դեպքերի, երբ արդեն Ադրբեջանը մտել Հայաստանի տարած, որովհետև Նիկոլ Փաշինյանը լավ հարաբերություն ունի նախ ՀԱՊԿ-ի անդամ երկրների հետ, թե Ռուսաստանն էլ բան չի կարող անել։ Օրինակ, երբ նա հայտարարել է, որ ՀԱՊԿ-ը ոչ թե ասենք իրավարար ակտերի հիման վրա գործող կառույց է, այլ մաֆիոս կմնում, ասենք այնտեղ ճաշակով են գործում, ասենք որ դեպքում ինչ կան միջակայքներ, ասես ամեն դեպքում մարդկային ապրում մի աստիճան կա, որտեղ վերանում ակնհատակից զրույցը, հա, ես վերում են այն վիճակի, որ դու կարող ես բառացի հայերին խոսել, դուք ձեզ որ կիրք մարդ, ոնակ Սեպան Դեմիրճյանը ոտ կախեց, հա, ինքը չկարողացավ արժանավույն պատասխան տալ ցինիզմին։ Ես կարծում եմ, որ ցանկացած քիչ թե շատ դրամաբանություն ունեցող մարդ եւ քաղաքականության հետ քիչ թե շատ առնչվող մարդ շատ լավ հասկանում է, որ քաղաքականության մեջ անձնական հարաբերությունները մի գուցե ունեն ինչ որ նշանակություն, բայց այնուամենայնիվ որոշիչ չեն կարող լինել պետության հարաբերությունների համար։ Ձեզ մի օրինակ բերեմ, մենք լավ հիշում ենք, որ Ադրբեջանը Ռուսաստանին պարզապես վրընդեց Գաբալայի ռադիոկայանից, այնտեղ նրանք ունեին Գաբալայի ռադիոկայան խորթային տարիներից մնացած, եւ պատրաստ էին, Ադրբեջանը պահանջ էր դնում, ուրեմն այդ վարչակալության գինը բարձրացնելու, ռուսները պատրաստ էին, այո, ավել վճարել, բայց նույնիսկ, այո, բայց նույնիսկ երբ ռուսները դա համաձայնեցին ավել վճարել վարչակալության համար, այնուամենայնիվ Ադրբեջանը վրընդեց նրանց, եւ ինչ եղավ դրանից հետո, Ռուսաստանը մնաց հոյակապ հարաբերություններ ունենալ, շարունակեց ունենալ Ադրբեջանի հետ, զենք վաճառել միլիարդների, այսինքն այստեղ, այո, այսինքն այստեղ, այստեղ ռուսները ներկայացնելով, որ ամեն ինչի պատճառը Նիկոլ Փաշինյանն է, նրա վատ հարաբերությունները Վլադիմիր Պուտինի հետ, նրանք պարզապես փորձում են իրենց վրայից մեղքը գցել Փաշինյանի վրա։ Փաշինյանը ընդամենը կամակատար է, խամաճիկ է եւ կատարում է Կրեմլի հրամանները։ Լավ հարաբերություններ ունի Փաշինյանը Կրեմլի հետ, վատ հարաբերությունները։ Ես ես վստահեցնում եմ, եթե Կրեմլը ուզեր, որ
դեպքերի զարգացումը լիներ, այլ կերպ նա դրան կհասներ։ Եվ նորից ասեմ, Կրեմլի դրածոյի, մի այլ դրածոյի օրոք Սերժ Սարգսյանի, կարծում եմ ոչ մեկ չի կարող մեղադրել Սերժ Սարգսյանի, որ նա վատ հարաբերություններ ունի Վլադիմիր Պուտինի, այնուամենայնիվ հնարավոր դարձավ ապրիլյան պատերազմը, եւ միայն այն պատճառով, որ այդ ժամանակ Ադրբեջանը բավարար ուժ չուներ, Թուրքիայի կողմից սատարում չուներ, ԱՄՆ-ն այնուամենայնիվ Թրամփի օրոք ԱՄՆ-ի նման այդ պասիվ դիրք չուներ, մեզ եւ նաեւ իհարկե մեր զինվորների քաջության, հերոսության շնորհիվ մեզ հնարավոր եղավ ընդամենը 800 հեկտարով այդ պատերա 800 հեկտարի կորուստով բավարարվել, այսինքն ընդամենը ասում եմ, որովհետեւ հիմա մենք կորցրել ենք Արցախի 3/4-ը, եւ այն ժամանակ նրանք կարճ ասած այնինչ որ եղավ այս անցած տարվա աշնանը ծրագրված էր, որ պիտի լիներ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո, իսկ հետո լիներ 2016 թվականի հուլիս-օգոստոսի ամիսների ընթացքում, եւ չեղավ միայն սասնածրերի ապստամբության շնորհիվ, այնպես որ այստեղ կարծում եմ ամեն ինչ ակնհայտ է, մարդկանց անձնական հարաբերությունները միգուցե կարևոր են, բայց առաջի հերթին պետությունների հարաբերությունների մեջ կարևորագույն դեր են խաղում շահերը։ Ես ուրիշ օրինակ ձեզ բերեմ, Ռուսաստանի շահերը համընկնում են Թուրքիայի շահերի հետ, եւ հանուն այդ շահերի Վլադիմիր Պուտինը կուլ տվեց դեսպանի սպանությունը, եւ խփված օթանավը ռուսական, խփված օթանավը սպանված օթաչույով, եւ հետո հիշում եք խփվեց այն ուղաթիռը, որը գալիս էր փրկելու այդ կենթանի մնացած մյուս օթաչուին, եւ այլն, եւ ռուսները ընդամենը սահմանափակվեցին լոլիկների ներմուծումը արգելելով։ Այնպես որ պարոն Քոչարյանը թող այդ հեքիաթները այլևս չպատմի, մենք այդ հեքիաթները լսել ենք 30 տարի շարունակ, որ նա Պուտինի ինգերն է, նա կարա Պուտինի հետ լեզու գտնի, իսկ եթե վաղը Պուտինը չլինի նաում հետ լեզու գտնելու։ Բարձր, հետո հարցը լեզու գտնելու ինչի համար, ինչ անելու։ Պարոն Գասպարյան, դու քանի օր էր Բելերի հետ այս հետին։ Հա, դու միջև մեր։ Մի քիչ այդ նպատակի եւ Սյունիքի այդ նկատի ունեի։ Այո, մենք 3 օր գտնվում էինք Սյունիքում, այցելեցինք Վայոց ձորը, Վայքը, գրասենյակ բացեցինք Վայքում, հետո գրասենյակ բացեցինք Սիսիանում, Գորիսում, Կապանում, Մեղրիում, այցելեցինք Ագարակ, շուտով Ագարակում եւ Քաջարանում եւս գրասենյակներ կբացենք։ Մենք հանդիպումներ ունեցանք սիսիանցիների, գորիսեցիների, մեղրեցիների, ագարակցիների հետ։ Ասեմ, որ ես պարզապես տպավորված եմ մարդկանց նախտոկունությամբ, որովհետեւ օրինակ մենք որ գալիս էինք Կապան, ճանապարհին տեսանք դիմացի բլուրի վրա պարզած ադրբեջանական դրոշը, եւ կարծում եմ պարզապես սյունեցիների այդ տոկունությունը գովեստի եւ հիացմունքի արժանի մի երևույթ է։ Տոկունությունից բացի մենք իհարկե տեսանք նրանց անհանգստությունը, որովհետև նրանք տեսնում են իշխանությունների ապիկարությունը, թափանցիկ սահմանները, անգործությունը, բանակի կազմալուծումը եւ այլն։ Մենք պատասխանեցինք նրանց բոլոր հարցերին եւ ասացինք, որ հիմա Սյունիքի հարցը լուծվում է Երևանի հրապարակներում, եթե 100-200 նույնիսկ 1000 հոգի հիմա ասենք օրինակ փորձի զենք վերցնել եւ գնալ սահման, դրանով հարցը չի լուծվի, նախայն պատճառով, որ նրանց կամ զենք չեն տա, կամ զենքը տալուց կրակելու հրաման չեն տա, ինչպես որ հիմա եղել է այդ Սյունիքի դեպքերի ժամանակ, մարդիկ կրակելու հրաման չեն ունեցել եւ չեն կարողացել ինքնապաշտպանվել։ Բացի այդ, մենք հասկացանք, որ քանի դեռ չկա ինքնիշխան գլուխ, այս կամ այն լոկալ դեպքերը չեն կարող իրենց լուծումը ստանալ։
Իսկ ընդհանրապես ես ուզում եմ ասել հետևյալը, որ մենք մեր պարտությունը սկսվեց դեռևս 94 թվականի մայիսի 12-ին, երբ մենք իրական շանսեր ունեինք ռազմիդաշտում ունեցած հաղթանակը ամրագրել դիվանագիտական ճանապարհով և հասնել վերջնական կապիտուլյացիայի, մի հաշարժվելով ևս մի քիչ առաջ, ընդհուկ միջև ինչու՞ չէ նաև Քուրիա, այն ժամանակ դա լրիվ հնարավոր էր, և հասնել կապիտուլյացիայի, փակելով ընդհանրապես Արցախի հարցը, սակայն դրա փոխարեն Լևոն Տեր-Պետրոսյանի թեթև ձեռքով մենք ունեցանք ընդամենը այսպես կոչված զինադադար, իսկ դա իրականում նույնիսկ զինադադար էլ չէր, որովհետև այսպես կոչված խաղաղության տարիներին մենք ամեն օր կամ մի քանի օրը մեկ ունենում էինք սնայպերի կողմից խփված մեր զինվորներին, և մենք ի վերջո ռազմիդաշտում կրած ունեցած հաջողությունը մենք մսխեցինք, և դիվանագիտական ձախողումների պատճառով ունեցանք պարտություն։ Հիմա մենք, իսկ դա արվեց այն պատճառով, որ մենք այն ժամանակ չհրճակեցինք առաջի հանրապետության իրավահաջորդություն, և Արցախի հարցի լուծումը չտարանք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջական վերականգնման տրամաբանության ներքո, այլ խոսեցինք այսպես կոչված երկրորդ հայկական պետության, անկախ Արցախի, Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, իսկ ասելով ինքնորոշում մենք արդեն նկատի ունենք լղիմ սահմանների մասին, ժողովրդը պիտի ինքնորոշվի այդ սահմաններում, հետևաբար ավտոմատ կերպով մնացած բոլոր շրջանները հրճակվում են արդեն օկուպացված կամ ավտանգության գոտի և ենթակա են վերադարձման, և հետևաբար մենք 30 տարի շարունակ բանակցում էինք Մադրիդյան, Կազանյան, Լավրովյան պլան, 5 շրջան, 7 շրջան վերադարձնենք, ստանանք սա, ստանանք նա, ստանանք կարգավիճակ, ստանանք ինչ-որ խաղաղություն, և այլն, արդյունքում ոչ չստացանք կարգավիճակ, ոչ չստացանք խաղաղություն, կորցրեցինք Արցախի 3/4-ը, ընդամենը այդ դիվանագիտական սխալ քաղաքականության պատճառով հիմա ճիշտ հակառակ վիճակն է, հիմա մենք շանս ունենք արդեն ռազմական պարտությունը վերածել դիվանագիտական հաղթանակի, և ճիշտ դիվանագիտական արտաքին քաղաքականության շնորհիվ հետ բերել ռազմիդաշտում կորցրածը, և արդյունքում ի օգուտ մեզ լուծել Արցախի հարցը, ելնելով, նորից եմ ասում, առաջի հանրապետության իրավահաջորդության և դրանից բխող Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իրավունքների վերատիրման վրա, խոսքը գնում է իհարկե Փարիզի վեհաժողովի հատուկ հանձնախմբի զեկույց առաջարկի մասին, փետրվար 24/1920 թվական, ըստ որի միջազգային հանրության կողմից ճանաչվել են Հայաստան-Ադրբեջան լեգիտիմ սահմանները, ըստ որոնց թե Արցախը դաշտային և լեռնային գարտմանքը նկատի ունեմ, և թե Նախիջևանը առաջի Հայաստանի Հանրապետության անկախտելի մաս են հանդիսանում։ Պարոն Գասպարյան, դե հիմա խնդրում եմ մեր հեռուստամեծ լսողների համար պարզ կոնկրետ թափանցիկ հայերենով մաքսիմում ընկալելի ասել, ինչ եք անելու նոյեմբերի 10-ի ծորալեգրած հայտարարության հետ, և ինչպիսի՞ն եք տեսնում Հայաստանի ապագան։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մենք չեղարկելու ենք բացառությամբ զինադադարի և մարդասիրական հարցերի լուծմանը մղված կետերի, հետևաբար պահանջելու ենք, որպիսի զորքերը վերադառնան այն դիրքեր, որտեղ նրանք կանգնած էին նոյեմբերի 9-ի դրությամբ, պլյուս դրան պահանջելու է, որ դեօկուպացիայի ենթարկվի Շուշի և Հադրութի շրջանը, իսկ դրանից հետո միջազգային հանրության և մեր արևմտյան դաշնակիցների օգնությամբ արդեն բանակցելու ենք Արցախի հարցի երկարատև և վերջնական լուծման շուրջ, հիմնվելով առաջի հանրապետության իրավահաջորդության և դրանից բխող մեր իրավունքների տարածքային ամբողջականության վերականգնման վրա։ Որն է դա, ինչ է նշանակում դա, եթե ասես։ Դա նշանակում է, որ Հայաստանի և Ադրբեջանի սահմանները որոշվել են 1920 թվականի փետրվարի 24-ին ազգերի լիգայի
հանձնախմբի կողմից, եւ դրա տակ կա ստորագրություն ԱՄՆ, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Ճապոնիա, Իտալիայի կողմից, որոնք ազգերի լիգայի խորհրդի մաս էին կազմում, ազգերի լիգան դա այժմյան ՄԱԿ-ի նախորդող կազմակերպությունն է, հետևաբար որևէ այլ սահման չի կարող համարվել օրինական, լեգիտիմ, որովհետև այն սահմանը, որը հիմա անցնում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջով, դա ընդամենը խորթային միությունից ժառանգած, խորթային միության վարչական սահմանն է, վարչական ադմինիստրատիվ սահմանն է, որը միջազգային հանրության կողմից չի ճանաչվել որպես լեգիտիմ օրինական սահման։ Շատ լավ։ Էլ ոնց է, սրանից ավելի պարզ կարծում եմ հնարավորության։ Չէ, ինձ մենք գիտենք ինչը, մենք մեզ թվում է, եթե մենք հասկանում ենք, ուրեմն պարզ է, մենք ես ինձ թվում եմ նրա առաջ։ Ես մի բան ավելացնեմ, կներեք, ես մի բան ավելացնեմ, հիմա հիշեցի, քանի հիշել եմ, սա էլ ասեմ, ուրեմն Ադրբեջանը, երբ հռչակում էր իր անկախությունը 1991 թվականին, ուրեմն ընդունել է սահմանադրական օրենք, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 18-ին, ըստ որի Ադրբեջանը հայտարարում է, որ ինքը Ադրբեջանի առաջի հարաբերության իրավահաջորդ է եւ հրաժարվում է խորթային Ադրբեջանի իրավաքաղաքական ժառանգությունից։ Հետևաբար Ադրբեջանը ինքը դեռևս 91 թվականին հրաժարվել է Արցախից եւ Նախիջևանից, ասելով, որ նա ժառանգորդն է առաջի հարաբերության Ադրբեջանի, որի մեջ չկար ոչ Արցախը, ոչ Նախիջևանը։ Հետևաբար, այստեղ Ադրբեջանը օգտվում է մեր սխալից, մեր տգիտությունից, մեր դավադիր կեցվածքից, մեր ասելով նկատի ունեմ Հայաստանի այս նախորդ բոլոր իշխանությունների, եւ մենք պարզապես այս վիճակը պարտավոր ենք շտկել, բերելով իշխանության ազգային ուժերի եւ հրճակելով մեզ առաջի հանրապետության իրավաճ։ Դուք ես հարցով հնարավոր է որ առնչվեք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որը բնականաբար իմանալով այդ ամեն ինչի մասին 94-ին մեզին ադացավ դավաճանական եւ ընդունում է Ադրբեջանի ստացած կենամուս կանոնը, չակերտաբար, որից Ադրբեջանը ինքն է հրաժարվել 95 թվականին։ Հնարավորության դեպքում ի՞նչ հարց կտայ։ Ես Լևոն Տեր-Պետրոսյանին կասեմ, որ ճշմարտությունը կիսած չի լինում, եթե դու ուզում ես ճշմարիտ լինել եւ ճշմարտության մասին խոսել, ապա բարի եղի խոսել ամբողջ ճշմարտության մասին, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը խոսում է միայն 96-97 թվականից հետո եղած զարգացումների, այսինքն Լիսաբոնից հետո, Մադրիդյան եւ այլն, մոռանալով, որ իր իշխանության օրոք նա եղել է հաղթող ղեկավար, հաղթող երկրի ղեկավար եւ փոխանակ այդ ռազմիդաշտում ունեցած հաղթանակը վերածեր դիվանագիտական հաղթանակի, կապիտուլյացիայի ակտի, հրճակեր այն ժամանակ առաջի հանրապետության իրավահաջորդություն, նա ընդամենը սահմանափակվեց հայտարարակ զինադադարով եւ հետո սկսեց բանակցել իր ինքնորոշման իրավունք տարածքների վերադարձ այդ կոնցեպտով։ Այսինքն ամեն ինչ սկսվել է հենց Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունից եւ նա թող այստեղ նրա մեղքի բաժինը այստեղ ամենակարևորն է եւ առաջինն է եւ նա պարզապես այստեղ անկեղծ չէ սեփական ժողովրդի հետ։ Հարգասալյան, մեր ժողովուրդը տեսնում է ինչ է կատարվում շուրջը, գիտակից մարդիկ խորը ընդճախքի մեջ են ճիշտ ասած։ Խոսելու ցանկություն կարծես թե առանձնապես չկա, հասկանում են, որ ձայն բարբարո անապատիկ լսող չկա մեծ հաշվով, հա, բոլորը, նույնիսկ մունիսի մեկի օրով, նույնիսկ մեկ օր առաջ բացահայտելու, որ իր ազգի դեռևս 200 սպանվածի մարմիններ թաքցված եղել 8 ամիս, դրա մասին ծնույթ ամիս ծանոթներին չեն ասել, հա, բայց կառավարությունը, որոշ մարդիկ խնդի չունեն դրա հետ, պարում են, ուրախանում են, թող են անում, գիտակից մարդը չի կարող այս հակասությունների մեջ իրեն կոմֆորտ զգալ։
իրեն պաշտպանված զգալ, հեռանկար տեսնել, դուք որպես ապատապետության ղեկավար, այսօր հենց այս պահին ինչ խորհուրդ կտայիք, ինչ ուղերձ կտայիք այդ մարդկանց? Ուղերձը մեկն է, սուքը հավերժ է, եթե չկա պայքար. Ես հասկանում եմ իհարկե կորուստները անդառնալի են, կորուստները հսկայական են, վիշտը հսկայական է, սակայն հավերժ վշտով եւ այս ընկճախտով մենք միայն ու միայն խորացնում ենք մեր այս ճգնաժամը եւ նորանոր արհավիրքները դասում ենք անխուսափելի. Եվ եթե մենք ուզում ենք խուսափել նոր զոհերից, չէ՞ որ կան հիմա կենդանի տղաներ, որոնց կյանքը եւս վտանգված է, եւ նաեւ ունենք խնդիր իմաստավորելու արդեն զոհված տղաների թափված արյունը, պարզապես դրանից ելնելով մենք պիտի մեր մեջ քաջություն գտնենք եւ հասկանանք, որ միայն այդ վիճակից դուրս գալով եւ պայքարելով մենք կարող ենք դա անել։ Գիտեք, ես ինքս պատերազմի օրերին, երբ ծառայում էի Զանգեզուրի կայզորային կամ Սիսիանի հոսպիտալում, շատ բան տեսա եւ արյուն տեսա եւ մահեր եւ վիրավորներ եւ խեղված ճակատագրեր, եւ ես կարելի ասել իմ կյանքը կիսվեց երկու մասի, մինչեւ պատերազմ եւ պատերազմից հետո ես վերադարձա տուն էլի խիստ ընկճված վիճակում, սպիտակած մազերով եւ այլն, բայց այնուամենայնիվ պիտի հասկանաս, որ դա չի կարող լինել հավերժ, որովհետեւ մենք ունենք Սյունիք, մենք ունենք Գեղարքունիք, մենք ունենք գալիք սերունդներ եւ պիտի այս վիճակից դուրս գանք։ Սա մեր պարտքն է, սա պարզապես մեր պարտքն է, թե զոհված տղաների հանդեպ եւ թե գալիք սերունդների հանդեպ։ Մենք պարտավոր ենք մեջքները սուղել եւ շտկել վիճակը, մանավանդ որ նորից եմ ասում, հիմա վիճակը շտկելու շատ նպաստավոր ֆոն է ստեղծվել ռազմաքաղաքական, որը որ միգուցե չափազանցություն թող չթվա, երբ ես կասեմ, որ նման վիճակ ստեղծվում է 100 տարի մեկ, 100 տարի մեկ, եթե մենք հիմա այդ վիճակը չօգտագործենք, այդ զարգացումները, որոնք օգուտ մեզ են, չօգտագործենք, ապա մենք կամ կկորցնենք մեր այս մի կտոր հողը եւս, եւ կամ այսպես յոլա տանելով կներեք այս բարի համար ստիպված կլինենք եւս, չգիտեմ, 50-60-100 տարի սպասել մինչեւ հաջորդ այս նման նպաստավոր պահը։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը այդպես չի մտածում, եւ Սյունիքի այցի ժամանակ ես տեսա, որ ժողովուրդը այնուամենայնիվ լի է վճռականությամբ նորից մեջքը ուղղելու, պարզապես ժողովրդին պետք է մի ուժ, որը որ ցույց տա լույսը թունելի վերջում, ցույց տա ճանապարհ, ցույց տա, թե ինչպես մենք կարող ենք այս վիճակից դուրս գալ։ Եվ շուտով ես վստահ եմ, ժողովրդի զարթոնքը ցասումը կլինի, եւ մենք հաշվածամիս նրանց առաջին հանրապետությունը կվերածնենք, ինչպես ես սիրում եմ ասել։ Քանի որ խոսեցիք բոլգերիների մասին, ես ուզում եմ ձեր կարծիքն իմանալ այդ երևույթի մասին, ինչպես է ստացվում Հայաստանի Հանրապետության տարածքից զինվոր ընկերի տանը, կուզեք առավանգում, կուզեք խոսեք այդ ամբերսունակի ձևակերպման, որը չէր հասկանում ինչ է խոսում, և այն դեպքում, երբ որ ադրբեջանցիները Թուրքիային են գնում, հայկական կողմի հրամանով ազատ են արձակում, այս երևույթը դուք ոչ կբնորոշեք։ Շատ պարզ, մենք չունենք իշխանություն, մենք ունենք Կրեմլի խամաճիկներ, Կրեմլի կամակատարներ, եւ Կրեմլի պատվերով նրանք հրաման են տալիս մեր զորքին չկրակել, Կրեմլի հրամանով նրանք ազատում են ադրբեջանցի գերիներին, պատերազմից հետո մենք հիշում ենք, նրանք շատ արագ ազատեցին բոլոր ադրբեջանցի գերիներին, ներառյալ այն երկու տերորիստներին, որոնք հանցագործություն էին կատարել, սպանություն էին կատարել, եւ փաստորեն ոչ թե գերի էին, այլ մարդասպան եւ քրեական հանցագործ, ռազմական հանցագործ։ Սա է Կրեմլի լծի տակ, Կրեմլի պատվերը կատարող իշխանությունը, որը մտահոգված է ոչ թե սեփական երկրով, սեփական ժողովրդի, սեփական գերիների հարցով, այլ Կրեմլին հաճոյանալու, Կրեմլին չջղայնացնելու խնդրով։ Սա է, ուրիշ բացատրություն չկա, եւ կարծում եմ բոլորը սա հասկանում են։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան։ Վերջում շնորհակալություն։
դուք ինչ կմաղթեիք մեզ նայոդերին, ոտև ժողովուրդը երևի բանել, ուղեց ույց ասում ինչանիք։ Ես ժողովրդին կմաղթեմ պարզապես լինել ակտիվ, լինել նախաձեռնողական, այն քաղաքական սարդարապատը, որը մենք հայտարարել ենք արդեն մի քանի ամիս և սկսել ենք հրապարակային պայքար, իր թափը հավաքում է և մտնում է կարծես վճռական փուլ։ Սիրելի ժողովուրդ, միացեք մեզ, ովքեր դեռ դա չեն արել, նորից եմ ուզում շեշտել, որ և Սյունիքի, և Գեղարքունիքի, և ամբողջ Հայաստանի, և Արցախի ապագան լուծվում է այսօր Երևանի հրապարակներում։ Ընտրությունները ընդամենը մի հանգրվան են, ընտրությունները մեզ համար ոչ թե նպատակ է, այլ միջոց է մեր վերջնական նպատակին հասնելու համար, խորհրդարան մտնելով մենք պարզապես հրապարակային պայքարի զուգահեռ մեկ պայքար, մեկ ճակատ կավելացնենք և կօգտագործենք խորհրդարանի հարթակը և ամբիոնը մեր ժողովրդի համար ավելի հասանելի և լսելի դառնալու, և դա մեզ շատ կօգնի տեղեկատվական պաշարումը չեղքելու, և նաև արդեն դառնալով խորհրդարանական ուժ, ազգային ժողովրդավարական վևերը արևմտյան դաշնակիցների համար շատ ավելի մեծ կշիռ ունեցող ուժ կլինի, և մեզ ավելի հեշտ կլինի մեր դաշնակիցների հետ զրուցել, այնպես որ միացեք մեզ, թե Երևանի հրապարակներում և թե մեզ ձայն տալով և օգնելով մեզ մտնել խորհրդարան, որում ես չեմ կասկածում, ազգային ժողովրդական բևերը շռնդալից հաղթանակ է տոնելու և մտնելու է խորհրդարան, և քիչ ժամանակ անց մենք տեսնելու ենք, ինչպես է հայ ժողովուրդը զարմացնում ամբողջ աշխարհին, ինչպես որ զարմացրեց 1918 թվականին և ինչպես որ զարմացրեց 1988-ին, 92-ին, այնպես որ ի գործ դեպի նոր հաղթանակներ։ Շնորհակալություն, ես տեսնում եմ ակտիվորեն գրասենյակներ են ասում, բելեր, ամբոշ, կան է գրասենյակներ։ Այս պահի դրությամբ մենք ունենք 12 գրասենյակ Երևան քաղաքում և 42 գրասենյակ շրջաներում, այսինքն ընդհանուր 53 գրասենյակ, մոտ ապագայում մենք ևս 6-7 գրասենյակ կբացենք, հասցնելով դրանց թիվը 60-ի։ Գրասենյակները մեզ համար պարզապես գրասենյակ չեն, դրանք հենակետներ են, դրանք մոբիլիզացիոն կետեր են, որտեղ մեր ժողովուրդը կարող է ստանալ բոլոր հարցերի պատասխան, իրենց մտահոգող հարցերի պատասխան, իրենց առաջարկները անել, ինչպես կարելի է ավելի արագ հասնել հաղթանակի, և այդ գրասենյակների միջոցով մենք գետնի վրա ավելի էֆեկտիվ ենք դասնում մեր ժողովրդի հետ զրույցը, մեր ժողովրդի հետ աշխատանքը, և օր-օրի մենք տեսնում ենք, թե ինչպես այդ գրասենյակները սկսում են աշխատել, շնչել, գրասենյակներում արդեն հանդիպումներ են տեղի ունենում, և մեր հայրենակիցները այդ գրասենյակների անցուդարձը արդեն ակտիվանում է, մենք դա նմանացնում ենք մեղվի փեթակների հետ, այնպես որ նորից եմ կրկնում, ազգային զարթոնքը արդեն պատմական փաստ է, անշրջելիության կետը մենք անցել ենք, և ընդամենը մնացել է վերջին զարկը անել և հասնել վերջնական հաղթանակի, վերածնել առաջի հանրապետությունը, վերստեղծել առաջի հանրապետությունը և ազգային ինքնիշխան պետությունը։ Շնորհակալություն, ես ձեզ երկրաշապական պրոգրեսը ցանկանում գրասենյակների և բարձր։ Շնորհակալություն, տեսնում, շնորհակալություն։